Անցնող շաբաթվա մարզային անցուդարձով եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է։ Ես Անիշ Ահբազյանն եմ, բարև ձեզ։ Այժմ այն մասին, թե ինչ ենք պատրաստվում ձեր ուշադրությանը ներկայացնել առաջիկա օպեների ընթացքում։ Մարզի ղեկավարը Տաշիրում ծանոթացավ հրատապ ծրագրով իրականացվող շինարարական աշխատանքներին։ Փամբակ կայարանում մասնակցեց վերանորոգված քարշային ենթակայանի բացմանը։ Լոռու մարզպետարանում քաղաքացիների հերթական ընդունելությունն է։ Ընդունելության եկած քաղաքացիների ակնկալիքները հիմնականում ֆինանսական են։ Մարզի ամենահին համայնքներից մեկը Մարգահովիտը նշում է հիմնադրման 1018 ամյակը։ Հոբելյանական միջոցառում Վանաձորի Իրապու անվան համար 19 դպրոցում, դպրոցը նշում է հիմնադրման 50 ամյակը։ Կարտոֆիլի արտադրության ու վաճառքի զարգացման հեռանկարները Հայաստան-Վրաստան կարտոֆիլի համաժողով։ Հայաստանի անպանի եվրոպական ավանդույթները Տաշիրում ավանդաբար անցկացվեց Պանրի հերթական փառատոնը։ Այս տարվա բերքը ոգևորել է լեռնանցքի բնակիչներին, այլ ավելի մեծ ակնկալիք կաշնանացանից։ Մատուռի օծում Վահագնաձորում և դանյացի աղջիկների երգչախումբը Վանաձորում։ Անցնող շաբաթ աշխատանքային այցով Տաշիրում էր Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը։ Մարզի ղեկավարը տեղում ծանոթացավ մարզերի համաչափ զարգացման հրատապ ծրագրով իրականացվող աշխատանքներին։ Նկատած թերությունները վերացնելու ուղղությամբ տվեց համապատասխան հանձնարարականներ։ Մեծավանը 5000-ից ավելի բնակչություն ունի, սակայն մինչև 2011 թվականն այստեղ մանկապարտեզ չի գործել։ 2012-ին մեկ խմբով մանկապարտեզը վերաբացվեց, հետո նաև նոր հնարավորություններ, որի արդյունքում երեխաների նախնական կրթություն ստանալու հնարավորություններն ընդլայնելու նպատակով համատեղվեցին համայնքի խնայողություններն ու պետական ֆինանսական աջակցությունը։ 45 սան ունի, բայց կարող է մինչև 100 երեխա ընդունել։ Մարզի ղեկավարը տեղում է ծանոթանում հրատապ ծրագրով իրականացվող Զանգակ մանկապարտեզի երկրորդ մասնաշենքի նորոգման աշխատանքներին։ Արթուր Ալբանդյանը հատկապես առանձնացնում է այս ծրագիրը, որտեղ համատեղվում են համայնքի հնարավորություններն ու պետական աջակցությունը։ Լավ օրինակ է պետական բյուջե և համայնքային բյուջեի համագործակցության, և ընդհանուր առմամբ նախատեսված է այս փուլով 22 միլիոն դրամ, որից 50%-ը 11 միլիոն դրամը համայնքի կողմից է ներդրվել, արդեն իսկ աշխատանքները ավարտված են, իսկ մյուս 50%-ը 11 միլիոն դրամը արդեն իրականացվում է մեր պետական բյուջեի միջոցներով։ Շինաշխատանքներն այստեղ արդեն ավարտված են, սակայն մարզպետը նկատեց, որոշ թերություններ տեղում էլ տրվեց հանձնարարական։ Հանձնարարեցի քաղաքացիության վարչության պետին, որ ամենօրյա իր ուշադրության կենտրոնում վերցնի, և ես համոզված եմ, որ մի քանի օրում այն թերությունները, որ ես նկատեցի, կշտկվի։ Այլապես չշտկվելու դեպքում բնականաբար շինարարենք կզրկենք բոլոր ֆինանսական իր ներկայացրած հնարավորություններից։ Սա Տաշիրի երկրորդ դպրոցն է, այստեղ ևս վերանորոգման աշխատանքներ են տարվել, բայց միայն դպրոցի տնտեսած միջոցներով։ Նախկինում դպրոցի տանիքը կաթում էր և գտնվում էր չափազանց անմխիթար վիճակում, 13 միլիոն ներդրմամբ։ Տանիքն ամբողջությամբ փոխվել է, աշխատանքներն արդեն ավարտվել են։ Սա մեզ համար նույնպես շատ կարևոր է, որովհետև դեռ 2 տարի առաջ մենք որոշեցինք, որ դպրոցի տնտեսված միջոցները պետք է ծախսել զուտ նպատակային, և փառք Աստծո այսօր մենք այդ նպատակային ծախսը տեսնում ենք, և դպրոցը փորձում է իր տնտեսած միջոցների հաշվին տանիքներ, սանհանգույցներ, դասասենյակներ, մի խոսքով դպրոցի վերանորոգման մասին սկսել են մտածել։ Մարզի ղեկավարը նշում է նաև, որ դպրոցաշինությունը շարունակում է մնալ պետական կառավարման մարմինների ուշադրության կենտրոնում։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մասպետանի ժամ։ Հայաստան-Կովկասյան երկաթուղին 2008-ին պարտավորվել էր 30 տարում 572 միլիոն դոլարի չափով ներդրում կատարել։ Վերջին 7 տարիների ընթացքում ներդրել է 250 միլիոն դոլար, որից 183 միլիոն դոլարն ուղղվել է ենթակառուցվածքների նորոգմանը, 68 միլիոնը շարժակազմի արդիականացմանը։ Անցնող շաբաթ Փամբակ կայարանում վերակառուցումից հետո շահագործման հանձնվեց քարշային ենթակայանը։ Հանդիսավոր բացմանը մասնակցեց նաև մարզի ղեկավարը։ Տեխնոլոգիական մատրիս կոչվող էլեկտրագնացքն է, այն ամբողջությամբ հավաքվել է Գյումրիում։ Մեքենան ուղևորվում և 15 րոպեից հասնում է Փամբակ ենթակայան, ճանապարհին ստուգելով նաև էլեկտրագծերն ու երկաթուղու թերությունները։ Հենց այստեղ էլ Փամբակ կայարանում վերակառուցումից հետո շահագործման է հանձնվում քարշային ենթակայանը։ Մարզի ղեկավարը կտրում է կարմիր ժապավենն ու բարի երթմաղթում։ Համոզված եմ, որ այս ենթակայանը կծառայի և իր շահը կբերի Հարավ-Կովկասյան երկաթուղու հետագա աշխատանքների համար։
մեկ անգամ եւս առիթից օգտվելով ուզում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր այստեղ իրենց աշխատուժով, իրենց ներդրումային միջոցներով կարողացել են իրականացնել այս կարևոր մեզ համար ծրագիրը, իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում եւ շնորհավորում եմ բոլորիս այս գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Շնորհավոր։ Քաշային ենթակայանը չէր աշխատում 1989 թվականից, այսօր արդեն կառուցված է նոր էլեկտրագիծ, վերականգնվել են տրանսֆորմատորները, տեղադրվել են անհրաժեշտ նոր սարքավորումներ։ Ենթակայանի հզորությունը 10000 կիլովատ է, այն կրկնակի գերազանցում է երկաթուղու պահանջարկը։ Էներգիայի լարումը ահավոր ընկած էր եւ բնականաբար խանգարում էր մեր հարավ-կովկասյան երկաթուղու գնացքների աշխատանքներին։ Արդեն մոտ ամիս շահագործվում է եւ տարբերությունը մասնագետներ ասում են, որ շատ մեծ է եւ այս առումով այս ներդրումային ծրագիրը իրեն արդարացված է։ Ենթակայանի աշխատանքն է կարևոր է այն առումով, որ բացի երկաթուղու անվտանգ աշխատանքի եւ էներգիայի հետ կապված խնդիրների, այստեղ նոր աշխատատեղեր են բացվել, նոր աշխատատեղեր, որը այս փոքր համայնքի համար միտքս շատ կարևոր է։ Հարավ-Կովկասիայի երկաթուղին տարեկան սպառում է 60 միլիոն կիլովատ էլեկտրաէներգիա, 70 միլիոն կիլովատի չափով էլ երկաթուղին էլեկտրաէներգիայի փոխանցում հանրապետության սպառողներին։ Հարավ-Կովկասիայի երկաթուղին 2008 թվականին պարտավորվել էր 30 տարում 572 միլիոն դոլարի չափով ներդրում կատարել, իսկ հա 250 միլիոն դոլար ներդրվել է վերջին 7 տարիների ընթացքում։ Ամենագլխավորը մեր մարզի համար, Հարավ-Կովկասիայի երկաթուղին պատրաստ է էլեկտրաէներգիայի ավելցուկն ուղղել մարզի համայնքներին։ Նոր արտադրական ներկությունները նույնպես հնարավորություն կունենան հոսանք ստանալ Փամբակի ենթակայանից։ Անահիտ Կարապետյան, Ժան Գալստյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզպետարանում քաղաքացիների հերթական ընդունելությունն էր։ Երկու տասնյակից ավելի քաղաքացիների գերակշիռ մասն այս անգամ էր մարզպետարան էր եկել ֆինանսական աջակցություն ստանալու ակնկալիքով։ Հիմնավորումներն էլ գրեթե նույնն էին երկու դեպքում՝ հիվանդի բուժումը հարկավոր էր կազմակերպել պետպատվերի շրջանակներում, մյուսները խնդրում էին ֆինանսապես օգնել վարելապայտ գնելու, բնակարանի տանիքը նորոգելու, ընտանիքի նյութական կարիքները հոգալու եւ այլնի համար։ Քաղաքացիների ընդունելությունը կատարեց Լոռու մարզպետի տեղակալ Վանիկա Սատրյանը մարզպետարանի տարբեր ստորաբաժանումների ղեկավարների մասնակցությամբ։ Մարգահովիտ համայնքը նշեց հիմնադրման 1018-րդ տարեդարձը։ Լոռու մարզի ամենահին համայնքներից մեկի տոնին ներկային պաշտոնատար այրեր, կազմակերպությունների ներկայացուցիչներ, մարգահովիտի պատվավոր քաղաքացիներ, ինչպես նաև մարզի ղեկավար Արթուր Նալբանդյանը։ Համայնքի օրը կատարվեց նաև ներհամայնքային 1600 մետր երկարությամբ ասֆալտապատ ճանապարհի բացումը։ Ճանապարհի կառուցումն իրականացվել է Մարգահովիտ բարեկորցական հիմնադրամի բարերարների կողմից հանգանակված միջոցներով։ Ծրագրի արժողությունը 96.5 միլիոն դրամ է։ Շուրջ 1 ամիս առաջ Մարգահովիտ կատարած այցի ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանը խոստացել էր ճանապարհի մյուս հատվածի ասֆալտապատման համար պետ բյուջեից լրացուցիչ միջոցներ հատկացնել։ Խոստումն իրականություն է դարձել եւ տրամադրված 25 միլիոն դրամով այժմ ասֆալտապատվում է դեպի Գյուղի դպրոց տանող ճանապարհը։ Հյուրերը նոր ասֆալտապատված ճանապարհով քայլելով գնացին մինչև Գյուղի հրապարակ, որտեղ էլ տոնական միջոցառումներ։ Ավանդական դարձած տոնի շրջանակներում, ինչպես ամեն տարի, այս տարի ևս համայնքի ավականու որոշմամբ Մարգահովիտի պատվավոր քաղաքացի կոչման արժանացան համայնքի բնակիչներից 3-ը։ Իմ ջուղացիներին կցանկանամ միշտ այսօրվա նման բարձր տրամադրություն, ամեն տարի թող այսպիսի մի լավ աշխատանք կատարվի մեր գյուղում։ Ցանկանում եմ, որ մեր հայրենիքի երկինքը լինի անամ եւ մարգահովիտները կարողանան զբաղվել ստեղծագործ աշխատանքով, քանի որ նրանք շատ տաղանդավոր են, շատ խելացի են եւ շատ աշխատասեր են։ Տնախմբության մասնակիցներին եւ հյուրերին գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանն առաջնորդեց 1872 թվականին վերակառուցված Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի։ Իր բարձրունքից գյուղին հսկող եկեղեցին բազմամարդ էր։ Երազանքների ու ցանկությունների շարքը երկար է, թերևս կարևորը մեկն է՝ խաղաղություն։ Ամեն անգամ Աստուն խնդրում ենք, որպեսզի մեզ իմաստություն տա, որպեսզի մեր ժողովրդին փորձանքներից հեռու պահի։ Այս տոնը նաև կարևորվեց նրանով, որ ոչ միայն պետական բյուջեի կամ համայնքային բյուջեի շնորհիվ այս ճանապարհը կառուցվեց, այլ նաև մասնակցեցին Մարգահովիտ համայնքի ողջ բնակչությունը եւ հատկապես այն բարերարները, Սարուխանյան ընտանիքը, որը իր մեծ
լուման ներդրեց այս համայնքային ճանապարհները վերաներոգելու համար։ Սա եզակի դեպք է եւ օրինակելի նաեւ, եւ տա Աստված, որ այս օրինակով վարակվեն մեր շատ համայնքի ներկայացուցիչներ, բարերարներ։ Օրը իսկական տոներ Սիելի համայնքում տոնական դրամատրությունն ապահովում էր Հայաստանի ազգային նվագարանների պետական նվագախումբը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Նոր Աշտավցյանի ղեկավարությամբ։ Թող շատ լինի ուրախության օրերը։ Մարգահովեցիները երջանիկ են այս տոնի կապակցությամբ, որտեղ բոլորին չէ, բոլոր գյուղերին կամ քաղաքներին չէ, որ հաջողվում է այսպիսի օր նշանակել նրանց համար։ Սիրելի համայնքի տոնին ավագ մարգահովիցիների խրատը մեկն է՝ Սիրել համայնքը։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոսպետարանի ժամ։ Վանաձորի Ռաֆու անվան թիվ 19 հիմնական դպրոցը տոնում է հիմնադրման 50-ամյա հոբելյանը։ Այդ առիթով հոկտեմբերի 5-ից 13-ը կազմակերպվել էին հոբելյանական մի շարք միջոցառումներ։ Միջոցառումների շրջանակներում հոկտեմբերի 5-ին դպրոցում նշվեց ուսուցչի տոնը, հոկտեմբերի 6-ին կազմակերպվեց ցուցահանդես «Վաճառք և Սպորտլանդիա», 9-ին Ռաֆուն նվիրված գրական երաժշտական ցերեկույթ, իսկ գլխավոր միջոցառումը կայացավ այս շաբաթ։ Վանաձորի 19 հիմնական դպրոցի բակում բացվեց մեծանուն գրող Ռաֆու Կիսանդրին միջոցառմանը ներկային դպրոցի նախկին շրջանավարտներ, ուսուցիչներ, ծնողներ, բոլորին համախմբել է Սիրելի դպրոցի հոբելյանը, որն էլ առանձնանում է հենց խորհրդանշական Կիսանդրու բացմամբ, նաև հիշողություններ ու հուզմունք։ Կիսվեցին ինչպես շրջանավարտներն, այնպես էլ մանկավարժները, բոլորի մտքերը սկսվում էին հիշում է քարցադրմամբ։ Ընկեր Խաչատրյանը դասը պատմում է, շրջում էր դժվար դասանում չէ, պատահանով քախել էին։ Դպրոցի տնորեն Անուշ Եդոյանը դպրոցի անվանական հոբելյանական հուշամեդալներ հանձնեց նախկին շրջանավարտ Վահրամ Բաղդասարյանին, դպրոցի առաջին մեդալակի շրջանավարտ Զոյա Չախալյանին, շնորհակալագրեր դպրոցին մշտապես աջակցող ու սատարող մի խումբ շրջանավարտների, այնուհետև ներկաները ծանոթացան դպրոցի թանգարանում տեղ գտած հուշամեդալներին։ Տոնակատարությունը շարունակվեց Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի դահլիճում, նա խնդրում է 50 տարվա պատմություն ունեցող դպրոցի հիմնը։ Եմ համարում եւ կրկին եւս մեկ անգամ հիշեցի ուսուցիչներին մեկ առ մեկ բոլորի հուզմունքները, բոլորի չարչարանքները։ Մարզի ղեկավարը շնորհավորեց մանկավարժներին ու շրջանավարտներին, դարձյալ բարձր գնահատելով կատարված ու կատարվող աշխատանքները։ Մենք հաղթահարում ենք մարզի ու երկրի առջև ծառացած հասարակական, քաղաքական կյանքի եւ սոցիալ-տնտեսական ոլորտների բազմաթիվ մարտահրավերներ։ Մասնավորապես դպրոցի գերխնդիրը եղել և մնում է գրագետ ու հայրենասեր սերունդ կրթել ու դաստիարակելը։ Մարզպետը դպրոցի հոբելյանական տարեդարձի ու մանկավարժական նվիրումի համար շնորհակալագրով պարգևատրեց մի խումբ մանկավարժների։ Կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանի անունից ևս շնորհավորագրեր հանձնվեցին մի խումբ վաստակաշատ մանկավարժների։ Կեցե թիվ 19 դպրոցի մանկավարժական կոլեկտիվը, որ կարողացավ այդ ծանր տարիները անցկացնի, մենք ունեցել ենք Դավթյան Օֆիկ այդ տարիներին տնորեն, որ նրա ջանքերով, նրա շնորհիվ մենք կարողացանք պահենք դպրոցը։ Եվ ուրախություն, եւ երջանկություն, եւ բեկրանք, եւ նաեւ թախից, որ տարիները գլորվում ու անցնում են, բայց եթե հետադարձ հայացք ենք նետում եւ տեսնում ենք մեր սաների հաջողությունները, բնականաբար դա բոլորիս սպառողում է ուրախությամբ։ Ներկաները հնարավորություն ունեցան դիտելու կրթօջախի մասին պատմող տեսանյութը, ծանոթանալով անցած ճանապարհին ձեռքբերումներին ու խնդիրներին։ Մերի Կոլոլյան, Անահիտ Կարապետյան, Մարս Պետարանի ժամ։ Վանաձորի պետական համալսարանում 2010 թվականից գործում է բարեկամների ակումբ, որի նպատակն է համակողմանի համագործակցության շնորհիվ նպաստել համալսարանի ուսումնամեթոդական, գիտական, մշակութային կյանքի որակի բարելավմանն ու կատարելագործմանը, արտաքին կապերի շնորհիվ օժանդակել ուսանողների աշխատակիցների մասնագիտական փորձի փոխանակմանը, աջակցել լավագույն ուսանողներին կրթաթոշակներ տրամադրելու, աշխատանքի տեղավորելու գործընթացին։ Հենց ակումբի անդամների նախաձեռնությամբ էլ Վանաձորի պետական համալսարանում անցյալ շաբաթ տեղի ունեցավ ևս մեկ հիշարժան օր։ Առիթը չափազանց խորհրդանշական էր։ Բուհի պատմություն լրացուցիչ իրավունք մասնագիտության 1995 թվականի շրջանավարտների նախաձեռնությամբ համալսարանի բակում բացվեց հայոց ամենայն բանաստեղ Հովհաննես Թումանյանի Կիսանդրին, որի հեղինակն էր Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի կերպարվեստ և գծագրություն մասնագիտության շրջանավարտ Ալիք Խաչատրյանը։ Կազմակերպված հանդիսույթի արդիվ ելույթներ ունեցան համալսանի ուսումնական աշխատանքների գծով պրոռեկտոր Սուսաննա Թումանյանը, պատմաշխարհ
ճարտարագրական ֆակուլտետի դեկան Սամբել Ժամհարյանը, բուհի 1995 թվականի շրջանավարտ Արմեն Մատինյանը, որը ակումբի անդամատոմսեր հանձնեց ևս 23 շրջանավարտի։ Այնուհետև տեղի ունեցավ Կիսանդրու հանդիսավոր բացումը։ Հույս ունեմ, որ մեր նախաձեռնությունը օրինակ կծառայի այլ կուրսերին, այլ մնացած թեկուս դպրոցներում և կշարունակվի կապը մեր մայրբուհի հետ, և դա անպայման օգուտ է և մայրբուհին, և շրջանավարտներին, և այսօրվա ուսանողներին։ Ինստիտուտի ղեկավարությունը երևում է, որ ամեն ինչ անում է, վերանորոգված լսարաններ են կահավորված, գրադարանը հագեցված էր, լավ գեղեցիկ ուսանողություն ունենք այսօր, ինչով պարտանում ենք։ Հիշեցի այն տարիները, երբ մենք էինք սովորում, և բարի նախանձով այսօր նայում եմ պայմաններին և համեմատած մեր պայմանների հետ շատ մեծ է։ Այն ժամանակ տնակներում սովորեցինք, հիմա ուսանողների համար շատ ավելի լավ պայմաններ կա։ Կա մեծ Արենց, Կատերյան և բազում այլ պոետներ կան, բայց Թումանյանն է անհասար արատը մեր նոր քերթության։ Եղիշե Չարենցի այս ճշմարիտ խոսքով էլ ավարտվել է հանդիսույթը։ Շարունակում ենք թողարկումը։ Ագրոլրատուի տեղեկատվությամբ WorldVision Հայաստան կազմակերպությունն աջակցում է կարտոֆիլի արտադրության և վաճառքի բարելավմանը Երևանում կազմակերպելով կարտոֆիլի համաժողով։ Համաժողովի նպատակը Հայաստանի և Վրաստանի շուրջ 100 կարտոֆիլագործների միջև կապերի ստեղծումն է երկու երկրների շուկաներում կարտոֆիլի արտադրության ու առևտրաշրջանառության խնդիրների քննարկումը։ Կարտոֆիլի 7-ից ավելի մեծաքանակ արտադրողներ ներկայացրին մատակարարման ծավալները, իսկ գնորդները շուկայի պահանջարկի մասին տեղեկություններ։ Տեղական շուկայի դերակատարները, միջազգային փորձագետները և Հայաստանի Հանրապետության կառավարության գյուղատնտեսության ոլորտի ներկայացուցիչները համատեղ քննարկեցին Հայաստանի և Վրաստանի կարտոֆիլագործների սերտ համագործակցության նպատակով լավագույն մոտեցումների համադրումը։ Ծրագրի նպատակն է նպաստել Հայաստանի համայնքներում բնակվող երեխաների և երիտասարդների բարեկեցությանը։ Ծրագիրը 6 մարզերում նպաստում է ֆերմերային տնտեսություններում կարտոֆիլի արտադրության և վաճառքի աճի նոր հնարավորությունների ստեղծմանը։ Միայն 1 տարում Թումանյանի և Ստեփանավանի տարածաշրջանի կարտոֆիլ արտադրողների շրջանում գրանցվել է եկամուտների աճ շուրջ 152,000 ԱՄՆ դոլարի չափով։ Համաժողովի ընթացքում նշվել է, որ Հայաստանը կարող է դառնալ կարտոֆիլի տնկանյութի արտադրության կենտրոն։ Եթերում Մարսպետարանի ժամն է։ Կարտոֆիլի թեմայից անցնենք պանրի թեմային։ Տաշիրում 3-րդ անգամ անցկացվեց պանրի փառատոն, Տաշիր քաղաքն էլ դարձավ 171 տարեկան։ Թեպետ պանիր ավանդաբար հայկական ուտեստ է, սակայն նրա զարգացումը հատկապես Տաշիրում սկսվեց ռուսմոլոկանների և գերմանացի ներգաղթյալների հայտնվելով, որոնք հիմնեցին առաջին արտադրամասերը, այստեղ բերելով պանրագործության եվրոպական ավանդույթները։ Տոնական օրը պարգևատրվեցին նաև պանրագործները։ Տաշիրում և ողջ հանրապետությունում չեն կասկածում լավագույն պանիրն արտադրվում է ալպյան արոտավայրերով հարուստ գուգարկ գավառի այս հինավուրցողում։ Պարողին Տաշիրյան պանիրն առավել ճանաչելի դարձնելու համար էլ արդեն 3-րդ անգամ պանրի փառատոնը համախմբում է պանրագործներին և պանրասերներին։ Պանիր արտադրելու 100-ամյա բաղադրատոմսերն այստեղ պահպանվել են, ինչի արդյունքում Տաշիրի պանիրը հայտնի և պահանջված է ոչ միայն Հայաստանում, այլև արտերկրում։ Մեր բնական ալպյական ծաղիկների և կանաչի շնորի մեր պանիրը համով է։ Չէ ճիլնա, օրիգինալը շատ համով է, մոտալը, տարբեր համերի է մեր մոտալը։ Պանիր ընդհանրապես Տաշիրի համար առաջի տեղում է։ Մարզի և համայնքի ղեկավարները համոզված են, այսօր տարածաշրջանի լավագույն այցեքարտը դարձել է հենց պանիրը և սպասելիքները տարեց տարի գնալով ավելանում են։ Տաշիր քաղաքում պանիրի արտադրության մասով մեծ ծավալի աճ է գրանցվել և նախորդ տարվա այդ համատության մեջ 130%-ի չափով աճ է նկատվել։ Սա խոսում է այն մասին, որ պանիրը արտադրվելու է Տաշիրում, և ծավալային առումով մենք սպասում ենք, որ ամեն տարի աճ կնկատվի, հատկապես նրա համար, որ իրացման որևէ խնդիր չկա։ Տոնական օրը լավագույն պանագործները պարգևատրվեցին, մարզի ղեկավարը ոսկե մեդալ հանձնեց Դուստր Մելանի ընկերությանը։ Քննադատանը դա պարտավորեցնող շատ մեծ նշանակություն ունի։ Իմ խորին շնորհակալություն եմ հայտնում մարզի ամբողջ ղեկավարությանը, հանձինս մարզպետ պարոն Ալբանդյանի։ Տոնական տրամադրություն, մշակութային համարներ, երգ ու պար ու նաև հյուրասիրություն, հյուրեր շրջեցին տաղավարներով, համտեսեցին Տաշիրյան պանիրը, ուժու երանք մաղթելով պարագործին ու նաև շնորհավորելով Տաշիրցուն իր քաղաքի 171-րդ տարեդարձի կապակցությամբ։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարսպետարանի ժամ։
Հոկտեմբերի 8-ից 11-ը Ծաղկաձորում կայացավ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն հաշմանդամ մարզիկ մրցույթի հանրապետական եզրափակիչ փուլը։ Լոռու մարզի պատվիրակությունը ղեկավարում էին մարզպետարանի կրթության մշակույթի և սպորտի վարչության մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը և առաջատար մասնագետ Ռուբեն Մխիթարյանը։ Լոռեցի մարզիկները գերազանց մասնակցություն ունեցան, որի արդյունքում մեր թիմը գրավեց երկրորդ տեղը։ Տղաների շախմատի մրցումներում առաջին տեղը գրավեց Սարգիս Աթաբեկյանը, Վանաձոր, շաշկի մարզաձևում առաջին տեղը գրավեց Աշոտ Ալավերդյանը, Վանաձոր, աղջիկների շաշկու մրցաշարում Անուշ Ասլանյանը, Վանաձոր։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Այս տարվա բերքը ոգևորել է լեռնանցքի բնակիչներին, էլ ավելի մեծ ակնկալիք կաշնանացանից։ Մատուռի օծում Վահագնաձորում և դանյացի աղջիկների երկչախումբը Վանաձորում։ Եթերում մարզպետարանի ժամն է։ Մարզերի համաչափ զարգացման 6-րդ հրատապ ծրագրով Սպիտակի տարածաշրջանի Լեռնապատ համայնքում սկսված են մնանկապարտեզի շենքի կառուցման աշխատանքները։ Այս նպատակի համար հատկացվել է շուրջ 43 միլիոն դրամ։ Գյուղի ներկայիս մնանկապարտեզը գործում է տնակային պայմաններում։ 1989 թվականից հետո գյուղի երեխաները տնակային պայմաններում են նախադպրոցական կրթություն ստացել։ Արդեն երկար տարիներ ձմռանամիսներին ու անկապարտեզը չի գործել։ Ընդհանրապես շենքային պայմանները չեն համապատասխանում նախակրթության կազմակերպման չափորոշիչների զուգարաններն ու լվացարանները շենքից դուրս են։ Նորմատիվները շատ խիստ են հիմիկվա, այդ նորմատիվներին չի համապատասխանում։ Ինչքան կարողացել են գյուղապետարանը օգնել, ամեն ձևով ապահովել, գազ, ջուր չեն կունեցել հիմա։ Կա խոհանոցը կահավորվելա սառնարան եւ այլա, տենց ինչքան կարողացել են տակ ջրով ապահովված արդեն մանկապարտեզը։ Այժմ մանկապարտեզ 27 երեխա է հաճախում գյուղում նախադպրոցական տարիքի 70 երեխակա, որոնք սակայն պայմանների բացակայության պատճառով հնարավորություն չունեն ստանալ նախադպրոցական կրթություն։ Կարող է ոգևորվեն, ասենք շենքը լավն է, հիմնական մասը տնակային պայմաններա չեն, ով չի աշխատում շահագրգռված չի ուղարկելու, էտապ պարտադիր պատճառներից մեկն է չուղարկելու։ Նոր կառուցվող մանկապարտեզի շենքում շինարական աշխատանքները լայն թափով ընթացքի մեջ են։ Շնորհակալություն կառավարությանը, որ այս պայմաններ եմ գտա միջոցներ գյուղերի զարգացման այդ ծրագրով։ Մեր գյուղներ մանկապարտեզի շենքը բաժին հասավ, պոլիկլինիկայի շենքը ուղի նորին սարքել։ Հրամար կարամ կարաճանը 100% շնորհակալություն հայտնի։ Շինարարության մեկնարկը տրվել է օգոստոսին, մի քանի օրից պատրաստ կլինի նաև շենքի տանիքը, որից հետո ներքին հարդարման աշխատանքները կսկսվեն։ Շենքը մեկ հարկանի կառույց է, ունենալու է մանկական խաղահրապարակ։ Ոչ մի բանի կարիք չունենք, շինանյութի կամ որևէ մի բանի կարիք չունենք։ Նոր մանկապարտեզը կառուցվում է 5 յուղի տարածքում, որտեղ բնակչությունն ավելի շատ է։ Շատ շնորհակալություն այդ կազմակերպողներին, որ սարքում են։ Ինչքան շուտ սարքեն մեր գյուղի օգտնա։ Աշխատանքները նախատեսվում է ավարտին հասցնել մինչև դեկտեմբեր։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Սպիտակի քաղաքապետարանը ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հայաստանյան գրասենյակի Habitat for Humanity Armenia հիմնադրամի հետ համագործակցությամբ իրականացնում է վերականգնվող էներգիայի և էներգիայի արդյունավետ օգտագործման հնարավորությունը ծրագիրը։ Ծրագրի տևողությունը 4 տարի է։ Ծրագրին մասնակցության հայտ է ներկայացրել բազմաթիվ համայնքներ, սակայն այն իրագործվելու է ՎԱԿ և Սպիտակ քաղաքներում։ Habitat for Humanity կազմակերպության հետ համատեղ սա էներգիա հնարավորություն ապահովող ծրագիր է, որը իրականացվում է քաղաքապետերի դաշնագրի շրջանակում։ Ծրագրի արժեքն է մոտ 1 միլիոն եվրո, համայնքը ունի 20% ներդրում ծրագրին, մենք մեր ներդրումը արդեն ապահովել ենք։ Նախատեսում է տանիքների վերանորոգում, շենքերի ջերմամեկուսացում։ Սա բազմաբնակարան շենքերի համար։ Ծրագիր է սպասում նաև համար 2 մանկապարտեզում։ Մանկապարտեզի տանիքին կտեղադրվեն 26 կիլովատ հզորությամբ ֆոտովոլտային էլեկտրակայան և ջրատաքացուցիչներ արևային։ Սա էապես կնվազեցնի մեր էներգետիկ ծախսերը, թե մանկապարտեզի համար և թե քաղաքապետարանի կարիքների համար։ Ծրագրի իրականացումը հնարավորություն կընձեռի մինչև 2020 թվականը նվազեցնել CO2 արտանետումները շուրջ 20%-ով, օգտագործելով վերականգնվող էներգիան որպես լրացուցիչ էներգիա, ինչը կհանդիսանա կայուն զարգացման հիմք։ Կապահովի տարեկան 15-ից 30% էներգախնայողություն։
Ներկայում մասնակիցներն ուսումնասիրություններ են անցկացնում։ Նրանց եզրակացությանը հաջորդի ծրագրի մեկնարկը կայտարարվի մրցույթ կսկսվեն աշխատանքները։ Ծրագրում ընդգրկվել են 27 բազմաբնակարան շենքեր, սա 4 տարվա կտրվածքով։ Մի քանի շենքերում արտաքին պատերի ջերմամիկուսացման աշխատանքներ չեն իրականացվի, որպեսզի չխատարվի դրանց ճարտարապետական տեսքը։ Ունենք լինսի հիմնադրամի միջոցներով կառուցված շենքեր, որոնց արտաքին տեսքը հասած է, այսպես ասած, շատ գեղեցիկ է, մենք չենք ուզում դա ինչ-որ մի ձևով խաթարել այդ գեղեցկությունը։ Այդտեղ հետագայում կանրադառնանք այդ հարցին, ներսի կողմից պատերի մեկուսացման միջոցով խնդիրը փորձենք լուծել։ 2016-ի ծրագրում ընդգրկված է 4 բազմաբնակարան շենք, շահառու է նաև Գրիգոր Սիսակյան ու շենքի մյուս բնակիչները, որոնք ծրագրին ծանոթացել են դեռ քննարկումների փուլում ու սպասում են դրա իրականացման։ Այսպիսով ակնկալելով նվազեցնել էներգիայի դիմաց վճարվող ծախսերը։ Էլեկտրաէներգիայի օգտագործման ծախսը կպակասեցնի և իհարկե դարարացուցիչ օգուտ կբերի մեր բոլորին։ Ծրագրով նախատեսվում է նաև շքամուտքերի, դռների և լուսամուտների փոխարինում նորերով։ Բնականաբար տանիքների հարցնել շատ կարևոր է, որտեղ ովքեր որ վերջին հարգում են, հատկապես նրանց տանիքներից կաթում է, որնակ դրանցից մեկն էլ ես եմ, խիստ շահագրգռված եմ, որ տանիքներն էլ են փոխում։ Ծրագրի համաֆինանսավորումն իրականացնում է Սպիտակի քաղաքապետարանը, սակայն փոքր չափով ներդրում կունենան նաև բնակիչները։ Ռաչա Պապինյան, Մերի Կոլոյան, Մարսպետրանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Գյուղատնտեսական այս տարուց Լեռնանց համայնքում գոհ են։ Գյուղացիներն ասում են, վերջին տարիներին նման առատ բերք չեն ստացել։ Այս տարվա գյուղատնտեսական հաջողություններով ոգևորված գյուղացիներն արդեն իսկ ավելացրել են աշնանացանի քանակը։ Ստացվել է առատ ու որակյալ բերք։ Գյուղում արդեն 10 հեկտար աշնանացանի ցանց է կատարվել։ Հիմա էլ սրտահերկի աշխատանքներ են սկսված։ Առատ բերքի նախադրյալն իհարկե բարենպաստ եղանակն ու գյուղացիների քրտնաջան աշխատանքն է, սակայն մեծ է եղել նաև կառավարության աջակցության դերը, ասում է գյուղապետը։ Ոչ կարևոր պակաս հանգամանք է նաև պետական աջակցության ծրագրերը, որոնք որ շատ լուրջ տանում են հողը օգտագործման առումով։ Ազգաբնակչությանը պետական աջակցության ծրագրով տրվում է բոլոր տեսակի, գրեթե բոլոր տեսակի սերմացումներ, ազոտական պարատանութ, ինչպես նաև դիզելային վառելանյութ։ Պետական աջակցության ծրագրի շնորհիվ գյուղում հողերի միայն 10%-ն է անմշակ մնում։ Գյուղապետի խոսքով վերջին տարիներին գյուղացիներն անցել են ավելի շատ հացահատիկի մշակության, փոխարենը նվազել է կարտոֆիլի մշակությամբ զբաղվողների թիվը։ Համայնքի գյուղնշանակության հողերը կազմում են 230 հեկտար, շուրջ 2 հեկտար հողամասում իր փոքրիկ տնտեսությունն է վարում Պետրոսյանների ընտանիքը։ Այս տարի կարտոֆիլի բերք ենք ստացել, հացահատիկի բերք ենք ստացել ենք նաև, ասենք թե, բանջարեղենի բերք, վարունգ, պամիդոր, կաղամբ և նման բաներ։ Պես որ ճյուղացու համար բերք ու բարիքը շատ անհրաժեշտ բան է, իսկ եթե լավն է, ճյուղացու համար արդեն ուրախալի է։ Մենք պարզապես այսօր աշուն է ստացել ենք բերք և այդ բերքից գոհենք։ Տիկին Ռոզայի մառաններում այս տարվա բերքի առատությունը միանգամից է երևում՝ արկղերով մրգեր, բանջարեղեն ու հողից ստացած այլ բարիքներ։ Այս ամենը աշխատանքի արդյունք է, ասում է Տիկին Ռոզան։ Աշխատասեր մարդը որտեղ է լինի, քարի վրա է լինի, քարից էլ կարող է հաց քամի։ Մենք աշխատող մարդիկ ենք, թոշակառու, պայմանները լավ, բայց ամենայն դեպս մի րոպե հողից մենք դուրս չենք գալիս։ Իսկ ուրիշները կարող է ուրիշ կերպ կարող է հնարավոր լինի ապրելակերպը դզել։ Մենք առավել եւս հնարավորություն ունենք, բայց առանց հողի հնարավոր չի ապրել։ Ամենակար լավ կերակրողը եւ ամենաճիշտ վարսատրողը հողն է։ Գյուղացիների ոգևորությունը մեծ է, նույն ոգևորությամբ արդեն իսկ աշնանացանն են սկսել։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Չնայած տնտեսական դժվարություններին ու համաշխարհային ֆինանսական ճգնաժամին, որն իր բացասական հետևանքներն է ունենում նաև Հայաստանում, կան բարերարներ, որոնք այնուամենայնիվ միջոցներ են գտնում նոր եկեղեցիներ ու մատուռներ կառուցելու, ասել է թե հավատքը ամուր պահելու համար։ Հերթական նորակառույց մատուռը օծվեց Վահագնաձորում։ Լոռու մարզի Վահագնաձոր գյուղում տոն էր
Ձերամ գուգրաս թեմի առաշնոր տերսեպո արկեպիսկոպոս չուլջյանի ոցվեց գյուղի առաջին աղոթատունը Սուրպ աստվածածին մատուրը։ 230 բնակիչ ունեցող այս համայնքը մինչ օրս չի ունեցել որևէ սրբավայր։ Եկեղեցի ուր կկարողանար մասնակցել Սուրբ Պատարագի, կատարել մկրտության, պսակի, խորուրդ և կամ պարզապես մոմ վառելու աղոթքանել։ Բարերարությամբ համայնքաբնակ Արտուշ Փարեմուզյանի և որդիներ Դավիթ, Զավեն, Մուշեղ Փարեմուզյանների, Իշատակ իրենց Վաղամերիկ, մոր Մայնե Փարեմուզյանի Վահագնաձորում կառուցեցին բնակիչների համար այդքան երկար սպասված աղոթատեղին։ Շուտ երազանք ա եղել մի հատ սրբատեղի կառուցել ժողովրդին մոտեցնելու Աստուն, ավատքին, ազնվությանը, մաքրությանը։ Ուրախ եմ, որ ես առաքելական եկեղեցի զավակ եմ, ու Աստու օրնությունով կարողացանք Աստված օգնել, կարողացանք առ ժամանակում սրբատեղի կառուցել մեր իմ հայքի համայնքի ժողովրդի, իմ ձորի ժողովրդի կան իրանց մեղքերի թողություն տան, կնուն քանեն, ես իմ հարցանի քանեն, հարկ Աստու, որ Աստված հնարություն տվեց կառուցելու այս սրբատեղին ու կարողացանք պարզ ճակատով կարճ ժամանակում ավարտին հասցնել։ Մատուռի օծմանը հանդիսապետությամբ թեմակալ առաջնորդ ՍԵՊՈ արքեպիսկոպոս Չուլջյանի ներկաների համար ուխտի պատարակ մատուցեց Դսեղի և տարածաշրջանի հոգևոր հովիվ տեր շնոր Քահանա Շահինյանը։ Արիգնահատական առաջնորդը բայրարի ընտանիքին նվիրեց աստվածամոր պատկերը և հանձնեց օրհնության գիր։ Օծման արարողությանը ներկա են ներկայացուցիչներ Մարզպետարանից, համայնքապետեր, տարածաշրջանի քահանահայրեր, Բարիրար Փարեմուզյան ընտանիքը, ուխտավորներ և համայնքի բնակիչներ գլխավորությամբ համայնքապետ Էրիկ Եղոյանի։ Բոլորի համար էլ կարևոր է, որ ունենան հոգևոր հավատքիտը, որ մարդիկ հավաքվեն և աղոթեն իրենց գալիք օրվա համար, խաղաղության համար, երկրի համար ու բոլորի համար։ Մինչև հիմա չենք ունեցել, ճիշտ ավակի շատ հիացած ենք, ոչ մի անգամ սենց հիանալի նվեր չէ ելնի մեր այս փոքր համայնքին, որ Փարեմուզյանների ընտանիքից նվիրել է մեր համայնքին։ Օծման արարողության ավարտին Մատուռի բակում դարձյալ բարերարության Փարեմուզյան ընտանիքի տեղադրվեց և սրբազան հոր ձեռամբ օրհնվեց մեծ եղեռնի 100-երորդ տարելիցին նվիրված խաչքարը։ Սրբազան հայրը շնորհավորեց և իր օրհնության խոսքն ուղեց ներկաներին։ Մեր նախնիները այս սովորացրին մեզ՝ ապրիր հավատքով, ապրիր պատվով։ Հավարտ արարողությունների ներկաներին բաժանվեց ուխտի մատաղ, գեղարվեստական հետագրով հանդես եկավ վաստակավոր երաժիշտ Ստեփան Դալակյանը և այլ անհայտ կատարողներ։ Նորաոց Սուրբ Աստվածածին մատուռում այսուհետ բնակիչների համար եկեղեցական խորհուրդներ կկատարի տարածաշրջանի հոգևոր հովիվ տեր շնոր Քահանա Շահինյանը։ Գևորգ Դարցյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի շենքում ավարտվեց մեծանուն դերասանի ծննդյան 150-ամյակին նվիրված թատերական հանրապետական փառատոնը։ Հովհաննես Աբելյանը հայ բեմի անյերվելիներից է, որի գործունեությունը չի սահմանափակվել հայ Վարդասահմանյան դրամատուրգիայի լավագույն կերպարները մարմնավորելով։ Հովհաննես Աբելյանը թատերական գործիչ էր, որի նվիրումի ու դժվարին աշխատանքի արդյունք էր նախահեղափոխական հայ թատրոնի գոյությունն ընդհանրապես և Թբիլիսի ու հայաշատ այլ քաղաքներում հայկական թատրոնների գործունեությունը։ Մեծանուն դերասանի, ռեժիսոր և թատերական գործի կազմակերպչի ծննդյան 150-ամյակը իր անունը կրող Վանաձորի պետական դրամատիկական թատրոնում նշեցին յուրահատուկ ձևով։ Դա իհարկե կազմակերպչական մեծ աշխատանք էր, բայց թատրոնների ցանկությունը այնքան մեծ էր Աբելյանին այդ հայ ազգի այդ սյուներից մեկին, այդ հզորներից մեկին այդ դերասանի պատիվը և հարգանքը հատուցելու այս։ Կազմակերպված թատերական հանրապետական փառատոնի ներկայացվել են հայ և արտասահմանյան դրամատուրգիայի գործերի այնպիսի բեմադրություններ, որոնց մեջ ժամանակին իր դերակատարման փայլատակել է մեծանուն դերասանն ու իմպրեսարիոն, ռեժիսորն ու ուսուցիչը։ Հատուկ փառատոնի համար հատվել է նաև Աբելյանի անվան հուշամեդալ։ Այն ստանում է այն դերասանը, ով հիմա խաղում է Աբելյանի խաղացած դերերից որևէ մեկը, և վերջապես
ես ուզում էի ավելանի զգեստներից ինչ-որ մի բան այս 10 օրերի ընթացքում մեզ հետ լինի։ Ես դիմեցի պատմության թանգարանին և նրանք սիրով ինձ տրամադրեցին այն թիկնոցը, որ ժամանակին ավելանը կրել է, երբ ամեն անգամ խաղացել է օթել։ Փառատոնային ամեն ներկայացումից հետո ավելանական օթելոյի թիկնոցը կրելու պատիվն ստանում է այն դերակատարը, ով հանդես է գալիս մեծ արտիստի դերաշարքի կերպարներից մեկով։ 9-րդ տևած թատերատոնում հանդես են եկել մայրաքաղաքի Գաբրիել Սունդուկյանը, անվան Թումանյանի անվան տիկնիկային, Ստանիսլավսկու անվան ռուսական, ինչպես նաև Թբիլիսի հայկական, Գյումրու, Կապան և Ստեփանակերտի թատրոնները։ Ես մեր հաճույքով խաղացի այն դերը, որ տարիներ առաջ խաղացել է մեր մեծ վարպետ, մեր շատ կարիֆեի, այսպես ասեմ, մեր Հովհաննես Աբելյանը։ Ես ճիշտ ասած չի իմանում, որ ինքը այդ դերը խաղացել է, վերջերս իմացա, և դա ինձ շատ շոյված եմ զգում դրա համար։ Ես ինչ վերաբերում եմ մրցանակին, ես անակնկալի եկա ճիշտ ասած, չի իմանում, որ ինչ բան կարող է լինել, շատ շոյված եմ։ Լեբ լեցում դալիչներ և շուրջ 3000 վանաձորցի հանդիսական է ունեցել փառատոնը։ Հյուրընկալվող բոլոր թատրոնների ներկայացուցիչները բարձր են գնահատել թատերասեր վանաձորցիների ջերմ վերաբերմունքը, իսկ փառատոնի կազմակերպման աջակցել են Մշակույթի նախարարությունը, Լոռու մարզպետարանը, վանաձորի քաղաքապետարանը։ Բոլոր աջակիցները նույնպես արժանանում են փառատոնի հուշամեդալին ու շնորհակալագրին, նաև Լոռու մարզպետին, մշտապես թատրոնին աջակցելու համար։ Տոնական էր նաև փակման հանդիսությունը։ Գուգարքի թեմի առաջնորդ սեպուհ արքեպիսկոպոս Չուջյանը հանձնեց իր մրցանակը։ Շամիրամ Տերտերյանն էլ որպես երախտիկ մոնվարեց այն հարտասենյակի մուտքի առջև, որտեղ ըստ ավանդույթի զգեստափոխվել է մեծ դերասանը։ Ավելանական փառատոնի կազմակերպման աջակցել են նաև վանաձորի տարբեր ձեռնարկություններ։ Հրաչապապին Ալելի Դիոչյան, մարզպետարանի ժամ։ Եվ մեր վերջին տեսանյութը, Դանիայի ժամանած Midwest աղջիկների երգչախումբը հայաստանյան հյուրախաղերի շրջանակներով այցելեց նաև Վանաձոր։ Երգչախումբը ժամանել է Հայաստան հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումների շրջանակներում։ Միջոցառումը նաև նվիրվում էր դանիացի միսիոներներ Մարիա Յակոբսենին և Քարեն Եփենին, ովքեր ցեղասպանության տարիներին օգնել են հայ ժողովրդին, մանկատներ են բացել հայ երեխաների համար։ Էլեն Մարի Ռազմունսենը դանիական Midwest երգչախմբի անդամներից է, արմատներով հայ է։ Վերջինիս տատիկը փրկվել է ցեղասպանության ժամանակ և գաղթել Դանիա։ Ասում է, որ ինքը և մայրը երբեք Հայաստան չեն եկել և շատ ուրախ են, որ գտնվում են իրենց հայրենիքում։ Տպավորված եմ այստեղի հյուրընկալությամբ և ընկերասիրությամբ, թեև մենք առաջին անգամ ենք Հայաստանում, սակայն այնպիսի տպավորություն է, որ մենք տուն ենք վերադարձել։ Ես շատ ուրախ էի, որ ինձ առաջարկեցին երգել հայերեն, քանի որ ես արմատներով Հայաստանից եմ ու երբեք չեմ եղել իմ հայրենիքում, դա ինձ համար մեծ պատիվ էր։ Լորեցի հանդիսատեսին երգչախումբը ներկայացրեց համաշխարհային դասական, դանիական ժողովրդական և հայկական երաժշտություն։ Երգիչները խոստովանում են, որ հայերենը շատ բարդ, բայց միևնույն ժամանակ չափազանց գեղեցիկ լեզու է։ Վանաձորում ունեցած մեր համերգը հիասքանչ էր և անկրկնելի։ Հայերեն երգերի բառերը հաճույքով էին սովորում։ Ճիշտ է, դժվար էր, բայց մեր նպատակն է կապ հաստատել հանդիսատեսի հետ։ Տվյալ դեպքում ամենալավ միջոցը հայերեն երգելն էր։ Աղջիկների երգչախումբը ստեղծվել է 1999 թվականին, ովքեր երգչախումբում սկսել են երգել 8-9 տարեկանից։ Նրանց նպատակն է վերհանել հնարավոր այն ուղիները, որոնց միջոցով երգչախմբային արվեստը կարող է զարգանալ և ձեռք բերել ավելի մեծ վարպետություն։ Միջոցառումը նախաձեռնվել է հայ երգիչներ միջազգային ասոցիացիայի կողմից և կազմակերպվել է Դանիայում Հայաստանի դեսպանության կողմից և Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության կողմից։ Եկել ենք Հայաստան մեկ շաբաթվա շրջակայության, եղել ենք շատ երկրներում, Անգլիայում, Ամերիկայում, Ֆրանսիայում, բայց այսպիսի հյուրընկալություն ոչ մի տեղ չենք տեսել։ Մեկ շաբաթվա ընթացքում ուզում ենք մեր երգչախմբի անդամներին պատկերացում տալ հայ ժողովրդի և հայոց պատմության մասին։ Համերգի ավարտին Գուգարաց թեմի առաջնորդ տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանը երգչախմբին նվիրեց Մարիամ Աստվածածնի դիմանկարը։ Անահիտ Կապետյան, Մհեր Թադևոսյան, մարզպետարանի ժամ։ Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար, եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամ հաղորդումներ։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։